Ողջույն։ Գիշերվանից պատերազմ է սկսել մեր հարևան, բարեկամ, եղբայրական երկրում՝ Իրանում։ Իսրայելը հարյուրավոր հրթիռային հարվածներ է հասցրել Իրանի մայրաքաղաքին եւ մի քանի քաղաքների։ Սկսել են գիշերը, օրվա ընթացքում շարունակել են գրոհը, թիրախում ունենալով միջուկային, ռազմական եւ այլ օբյեկտներ, օդանավակայաններ, բարձր ռազմական հրամանատարությանը։ Հայտնի է շուրջ 100 վիրավորի մասին։ Զոհվել է 6 միջուկային գիտնական, Իրանի զինված ուժերի շտաբի պետը, Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատարը, հակաօդային ուժերի հրամանատարը եւ այլ զինվորականներ։ Զոհեր կան քաղաքացիական շրջանակներում։ Իրանը բնականաբար պատասխան գործողություն կիրականացնի։ Արդեն ուղարկել է 100-ից ավելի հարվածային անօդաչուներ, դա կշարունակվի հրթիռային գրոհով։ Նշել են, որ լիակատար ազատություն ունեն ցանկացած թիրախի հարվածելու։ Իսրայելը հայտարարել է արտակարգ դրություն, ժողովրդին կոչ է արել մտնել ապաստարաններ եւ դուրս չգալ։ Մի շարք երկրներ դատապարտել են Իսրայելի հարձակումը։ Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Գերմանիան հայտարարել են, որ նախապես տեղյակ են եղել Իսրայելի հարվածներից։ ԱՄՆ-ն ողջունել է այդ հարվածները, սակայն հայտարարել, թե մասնակցություն չի ունեցել։ Ամերիկայի Միացյալ Նահանգները խոստացել է նաև Իրանի հարձակման դեպքում պաշտպանել Իսրայելին։ Իսրայելը սկսեց պատերազմը, քանի որ Իրանը արագորեն մոտենում է միջուկային զենքին։ Ի դեպ, տարբեր մասնագետներ են նշում, որ Իսրայելին չի հաջողվել ոչնչացնել միջուկային որևէ օբյեկտ։ Ընդամենը 2 օրից էլ պետք է տեղի ունենային Իրան-ԱՄՆ բանակցություններ, որոնք էլ ըստ երևույթին փորձում է խափանել Իսրայելը։ Այս պահին բանակցությունները չեղարկված չեն։ Սա օրվա կատարվածի եւ իրավիճակի կարճ պատկերն է։ Ակնհայտ է, որ տարածաշրջանը մտնում է արտակարգ փուլ, որը անկանխատեսելի է, բայց մեզ համար այս պահին շատ կարեւոր է ճիշտ գնահատել իրավիճակը մեզանում եւ հնարավորությունները։ Իրանի վրա հարվածների ֆոնին, որպես պատերազմական անմիջական սպառնալիքի տակ գտնվող երկիր, պետք է Հայաստանում լինեին այլ գործընթացներ, շատ տեսանելի։ Հայաստանի ղեկավարությունը պետք է հրավիրեր Անվտանգության խորհրդի նիստ, գնահատեր իրավիճակը, քայլեր ձեռնարկեր, նախապատրաստական աշխատանքներ տանել։ Այնինչ Նիկոլ Փաշինյանը ընտանիքի անդամին վերցրել ու պետական միջոցներով, պետական ինքնաթիռով թռել Չեխիա, իբր ֆորումի։ Հայտարարել են, թե ելույթ կունենա «Հայաստանը փոփոխվող աշխարհում» խորագրով քննարկմանը։ Խոսելու է բնականաբար խաղաղության խաչմերուկ կոչված ֆարսից։ Աշխարհը հենց հիմա փոխվում է մեր կողքի հետ։ Էն զեկույցը, որ դու պատրաստել էիր կարդալու, այսօր էլ արդիական չէ։ Այսօր շատերն էին զարմացել, թե էդ ոնց է, որ Նիկոլը առավոտ շուտ կաթողիկոսի մասին գրառում չի արել։ Պատճառը հաստատ Իրանում պատերազմը չէ, ըստ երևույթին ինքնաթիռում կապ չի ունեցել։ Իրավիճակը թեժ է եւ սպառնալիքներ է ներկայացնում Հայաստանի համար՝ տնտեսական, ռազմական անվտանգային առումով։ Պատերազմի խորացման դեպքում սպառնում է Իրանի կողմից սահմանային անցման սահմանափակում, պարենային խնդիրներ, տնտեսական սահմանափակումներ, բեռների տարանցման սահմանափակում կամ չեղարկում։ Հայաստանի ցամաքային կապը մնում է փաստացի Վրաստանի հետ միայն, որն էլ տեսնում ենք երբեմն արգելում է ապրանքի անցումը։ Հայաստանի պարենային անվտանգության մակարդակը թե ինչ վիճակում է, տեղեկություններ չունենք, բայց հաշվի առնելով, թե ովքեր են մեր երկիրը ղեկավարում, կարող ենք պատկերացում կազմել։ Բացի սա, Ադրբեջանը եւ Թուրքիան կարող են օգտվել առիթից Հայաստանի վրա հարձակման համար։ Ամեն օր Թուրքիան հայտարարում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի իրենց համար կարևորության մասին եւ շեշտում, որ Հայաստանը խոչընդոտ չէ, խոչընդոտ է Իրանը, որի դիրքորոշումը շատ կտրուկ բացասական է։ Իրանը խոստացել է ամեն գնով թույլ չտալ նման գործընթաց, սակայն ծանր պատերազմի մեջ ներքաշվող Իրանը չի ունենա այդ ռեսուրսը դեմ կանգնելու Զանգեզուրի միջանցքի ծրագրին, եւ Ադրբեջանն ու Թուրքիան կարող են իրենց ծրագիրը իրականացնել ռազմական ուժով։ Ռազմական վտանգի տակ են ընկնելու Սյունիքը, Երասխը, Ջերմուկը, Գեղարքունիքը, Վարդենիսի ու Սևանի հատվածում, Տավուշը։ Անվտանգության խորհրդի քարտուղարն ասում է. «Մենք գնում ենք խաղաղության պայմանագրի ճանապարհով»։ մենք այդ ձև ենք սպառնալիքները չեզոքացնելու, կներեք, բայց դա անմեղսունակություն է։ Խաղաղության օրակարգը կկանգնեցնի պատերազմ արտահայտությունը անհեթեթություն է։ Նախիջևանում թուրք-ադրբեջանական զորավարժություններ են, հսկայական ռազմամթերք են կուտակել։ Միայն Հայաստանի օդային տարածքով Ադրբեջանը դեպի Նախիջևան կրկնապատկել է թռիչքները։ Հասկանում եք, չէ՞, ինչեր կարող են կուտակած լինել ու այսօր էլ կուտակել։ Սրանք, ժողովուրդ ջան, վտանգավոր զարգացումների դեպքում ծրագիր չունեն, լուծման ուղի չունեն։ Էլի ասելու են, 44-օրյա պատերազմից ով ա հետը զենք, կասկա, ֆորմա, բատինկա բերել, հագեք, կազմեք ջոկատներ ու գնացեք։ Նիկոլի Ադրբեջանին հանձնած տարածքներում ռազմաբազաները կառուցված արդեն, օդանավակայաններ, ադրբեջանական, թուրքական, իսրայելական, պակիստանյան համատեղ զենքերի կուտակումներ են։ Դրանք թե Իրանի դեմ կարող են օգտագործվել, թե Հայաստանի։ Հայաստանը դիմագրավելու ինչ ուժ ունի, ում է դիմելու։ Մակրոնն է զենք ու զորքով գալու, թե Թրամփը։ Ունես երեսատեղ Ռուսաստանին դիմելու։ Հայաստանի ղեկավարության անադեկվատությունը ուղղակի չռում է։ Նիկոլը գնացել է Չեխիա ֆորումի, արտգործնախարարը գնացել է Ֆրանսիա ֆորումի, Անվտանգության խորհրդի քարտուղարը Հայաստանում է ֆորումի, պաշտպանության նախարարը մրցել վատացել է, տեղակալներն էլ քննարկում են փողով բանակից ազատվելու հարցը։ Մի շարք երկրներ հիմա զորահավաք են անում։ Ինչ որ բանի է ամեն մեկը պատրաստվում։ Հայաստանը, որ անմիջական վտանգի տակ է, հենց այսօր քննարկում էր փողով բանակից ազատվելու հարցը։ Լավ, ասենք թվարկածս պաշտոնյաները մի կողմից էլ նայում ես, իրենց կաբինետներում էին, ասենք թե ինչ էին անելու։ Ասենք Նիկոլը Չեխիա չի գնացել։ Իսրայել-Իրան պատերազմ է մեր քթի տակ, ինչ էր անելու։ Բացի նրանից, որ գրառում աներ կուսակրոնության մասին, ուրիշ բան անելու էր։ Կարճ ասած, ժողովուրդ ջան, նայելով քարտեզին ու Հայաստանի ոչ բարով ղեկավարության դեմքերին, ավելի շատ եմ խղճում մեզ։ Մեզ համար ողբերգական է այս իրավիճակում, այս խառը պահին Հայաստանը դեռևս որ սրանք են ղեկավարում։ Ժողովուրդ ջան, մենք սրանցով դատապարտված ենք։ Այն որ ասում են մնացել ենք Աստծո հույսին, այ դա մեր վիճակն է։